Ռուսաստանի Դաշնության նախագահը զղջացել է, որ Լեռնային Ղարաբաղի պատերազմի ժամանակ իրենք ոչինչով չօգնեցին Հայաստանին, եւ դեռ Հայաստանին օգնելու տեղը Ադրբեջանին էին սատարում, եւ ստացվում է այնպես, որ Ադրբեջանն այսօր հաղթել է հապկի անդամ երկրներին, այդ թվում նաեւ Ռուսաստանի Դաշնությանը։ Իրենք Ռուսաստանի Դաշնության հետ ռազմավարական պայմանագիր ունեն, եւ Ադրբեջանն ըստ էության հաղթում է Հայաստանին, Ռուսաստանի Դաշնության ռազմավարական դաշնակցին, այդ դեպքում արդեն կարելի է ասել հենց Ռուսաստանին։ Ռուսաստանն այսօր տեսնում է Ադրբեջանի քայլերը, իրենք թքած ունեն ռուսների վրա եւ ասում են, որ իրենք Ուկրաինայի կողմնակիցն են ու աջակցություն են ցուցաբերում Ուկրաինային եւ Պուտինի վրա ուշադրություն էլ չեն դարձնում։ Իրենք իրենց ցույցերի ընթացքում Պուտինի հասցեին ամենավերջին վիրավորական արտահայտություններն են անում։ Այդ ցույցերը երբեք տեղի չեր ունենա Ադրբեջանում առանց իշխանությունների թույլտվության։ Եթե նույնիսկ առանց իշխանությունների լիներ, այդ ցույցերը կծրեին, գոնե մեկ ոստիկան կլիներ։ Այդ ցույցերը շատ հանգիստ ընթացք ունեին եւ դա արվում էր ի աջակցություն Ուկրաինայի եւ ընդդեմ Ռուսաստանի իշխանությունների։ Հիմա Վլադիմիր Պուտինն իր աշխատասենյակում նստած ինքն իրեն է մեղադրում, թե ինչու թույլ չտվեցին Իսկանդերով Ադրբեջանի վերջը տալ։ Այդ դեպքում արդեն իրենք պետք է գային Հայաստան իրենց հապկի զորքերով, ռուսական զորքերով եւ Հայաստանի տարածքը պահպանեին։ Այն, որ ասում են Ադրբեջանը հարձակվել է Լեռնային Ղարաբաղի վրա, դրա համար էլ մենք չենք կարող խոսել։ Ղարաբաղը Հայաստան չէ։ Գուցե ուրիշների համար Ղարաբաղը Հայաստան չէ, բայց մեզ համար Հայաստան է։ Իսկ միթե Ադրբեջանը Ղարաբաղի պատերազմից առաջ կամ դրանից հետո Հայաստանի հողերի վրա հարձակում չի գործել։ Մինչ օրս էլ սահմանին լարվածություն կա եւ ոչ թե Ղարաբաղում, այլ Հայաստանի Հանրապետության սյուվերեն տարածքում։ Այն, որ այսօր ադրբեջանցները Հայաստանի տարածքում են գտնվում մի քանի հազարանոց զորքով, դա իրենց համար խաղաղություն է։ Եվ իրենք Եվրոպային ոչ մի ադրբեջանցու չարհամարեցին, ինչպես որ Լավրովին, եւ սա Եվրոպացու պահվածք չէ։ Էլ ուր մնաց քաղաքակրթությունը, ուր մնաց մարդկանց նկատմամբ հարգանքը։ Իսկ եթե հարգանք չկա, գոնե պետք է թշնամու խոսքը ինչ որ չափով լսելի լինի, որ կարողանաս հասկանալ, թե նա ինչ է ուզում։ Իրենք չեն լսում մեկը մյուսին, դրա համար էլ Ռուսաստանի Դաշնության նախագահը ռմբակոծում է Ուկրաինան։ Եթե Պուտինին լսելու ցանկություն չունեն, ապա ստիպված են տեսնել պատերազմ եւ մահեր։ Ստիպված են տեսնել, թե ինչպես է կործանվում ամբողջ Ուկրաինան։ Այս իրավիճակից դուրս գալու համար ինքը նույնիսկ աննշան շանս չունի։ Մոտակա մի քանի տարիների ընթացքում իրենք վերականգնողական փուլ են անցնելու եւ դժվար թե Զելենսկին այլևս կարողանա Ուկրաինայի համար այդ թրիչքային զարգացումն ապահովել։ Եվրոպան եւ Ամերիկան կփոխատուցեն դա։ Ուկրաինացիներին գումար կտան եւ Ուկրաինայի քաղաքացիների համար շատ ու շատ նոր ճանապարհներ են բացվում դեպի Ամերիկա, դեպի Եվրոպա։ Եվ Ուկրաինացի լինելը ամենաձեռնտուն է, քան Ռուսաստանի Դաշնության քաղաքացի լինելը։ Սա եւս կարելի է հասկանալ, բայց արդյոք Ռուսաստանը կպարտվի այս պատերազմում, թե ոչ, դա բարդ է ասել։ Մինչեւ օրս Ռուսաստանը դեռևս հաղթում է, բայց ՆԱՏՕ-ն մեծ ուժեր է կուտակում Ուկրաինայում, ինչը որ ռուսների համար կարող է սթափեցնող լինել։ Ռուսները ոչ մի դեպքում չպետք է թերագնահատեն ուկրաինացիներին եւ պետք է համբերատար ձևով բանակցությունների գնան, որպիսի պատերազմը ի վերջո դադարեցնեն, բայց Զելենսկին մտածում է, որ բանակցությունները անիմաստ են եւ ինքը չպետք է կատարի ռուսների պահանջը, նույն Հայաստանի օրինակով։ Հայաստանը պատերազմի առաջին փուլում բանակցությունների չգնաց, իսկ երկրորդ փուլում արդեն ավելի վատ պայմաններով համաձայնության գնաց։ Հենց այսպես էլ Ուկրաինան ոչնչանալու է եւ սա լինելու է Ուկրաինայի վերջը։ Քիչ առաջ տարածվեցին լուրեր, որ ուկրաինական կողմը Բելարուս է ժամանել եւ կրկին Բելարուս են ետ վերադարձել ռուսական կողմից, որպիսի սկսեն բանակցությունները։ Ռուսաստանը մինչև ժամը 3-ը ժամանակ էր տվել Ուկրաինային, որպիսի նա ուշքի գար ու վերջնական պատասխան ասեր, կամ Բելարուսում բանակցություն է լինելու, կամ էլ դուք չեք ուզում այդ բանակցությունը եւ վերջ։ Լուկաշենկոն եւ Զելենսկին զրուցել են ու հայտնել են, որ համաձայն են։ Զելենսկիի հետ զրույցից հետո Լուկաշենկոն զանգահարել է Պուտինին եւ երկու կողմերի միջև բանակցություններ են նշանակվել։ Ինչ են բանակցելու, Ռուսաստանն ասում է, որ Ղրիմը իրեն է մնում, Ուկրաինան ճանաչում է Ղրիմը որպես Ռուսաստանի տարածք եւ մոռանում է, որ ինքը կմտնի ՆԱՏՕ-ի մեջ։ Եթե այս ամենը Ուկրաինան չի ընկալում, իրենք չեն կարող բանակցությունների գնալ, ինչ որ առարկայական բանակցություն այդտեղ չի կարող լինել։ Իրենք գնալու են կամ համաձայն են, կամ էլ ինչ որ նոր առաջարկներ պետք է անեն, իսկ նոր առաջարկներին Ռուսաստանը չի համաձայնելու։
Իսկ եթե համաձայն չեն, ուրեմն չպետք է գնային։ Եթե գնում են, ուրեմն միտք կա, որ Ուկրաինան արդեն ընկել է եւ իրենց համար ձեռնտու է, որ Ղրիմը ճանաչեն Ռուսաստանի տարածք։ Միայն նրա համար, որ այսօր պատերազմը կանգնեցվի։ Բոլորը դեռ հույս ունեմ, որ այս ամեն ինչը լավ ավարտ կունենա եւ այս պատերազմը իրականում Հայաստանին շատ մեծ տնտեսական վնասներ է տվել։ Իսկ եթե այն երկար տևի, ապա չի բացառվում, որ սա կդառնա երրորդ համաշխարհային պատերազմ։ Ամբողջ ՆԱՏՕ-ի երկրները կսկսեն ռմբակոծել Ռուսաստանը։ Ռուսաստանում էլ ապրում է ավելի շատ հայ, քան հենց Հայաստանում, եւ մենք մեր հայրենակիցների մասին եւս պետք է մտածենք։ Երբ ասում են մենք ուկրաինացիների կողմից ենք եւ այլն, իրենք մոռանում են, որ Ռուսաստանում ավելի շատ հայեր են ապրում, քան Ուկրաինայում, եւ հայերը աշխատանքի Հայաստանից Ռուսաստան են գնում, այլ ոչ թե Ուկրաինա։ Իհարկե ոչ մեկ չի ուզում, որ պատերազմ լինի, որ Ուկրաինան դրանից տուժի։ Ուկրաինայի ժողովուրդը նույնպես հայերի համար բարեկամի նման է եղել։ Մենք չենք ուզում ոչ մի ընտանիք տուժի պատերազմից, բայց ինչ վերաբերվում է մեր ազգային շահերին, Ռուսաստանի դեմ պատժամիջոցները պատժամիջոցներ են Հայաստանի դեմ։ Չնայած նրան, որ Մակրոնը շեշտել է, որ ըստ իրեն պատերազմը երկար ու դաժան է լինելու եւ նոր փորձություններ է բերելու մեր տարածաշրջանին, Եվրոպային, ավելի շատ Ռուսաստանին, բայց այդպես հնարավոր չէ, որովհետեւ սա կամ պետք է ինչ որ սարսափելի թեժ կետ ունենա, որից երկու կողմն էլ կարողան ուշքի գալու սկսեն ավելի սթափ մտածել, եւ ըստ էության այդ թեժ կետը կլինի այն, երբ ռուսական զորքերը Ուկրաինայի վերջը կտան, գրավելով ամենախոշոր քաղաքները, իսկ այսօր Ուկրաինայի մայրաքաղաքը, Ուկրաինայում երկրորդ քաղաքները գտնվում են ռուսական վերահսկողության տակ։ Զորքը ակտիվ շարժվում է առաջ։ Իհարկե հազարավոր զոհեր ու վիրավորներ կան, նույնքան էլ գերիներ, տեխնիկայի կորուստներ։ Ռուսաստանը տնտեսապես անկում է ապրում, մինչ այդ իրենք Ուկրաինային միլիոնավոր դոլարներ են տրամադրում, բազմաթիվ զենքեր են ուղարկում, Ուկրաինան անգամ այդ աջակցության ֆոնին չի կարողանալու երկար գոյատևել։ Ռուսական կողմն արդեն մտածել է, թե այդ պատժամիջոցների դեպքում իրենք ինչպես են վարվելու։ Իրենք սկսել են պատերազմը այն հաղթանակով ավարտելու համար, եւ այստեղ ուրիշ տարբերակ չի կարող լինել։ Բոլորը հավատում են, որ Զելենսկի բանակցություններով կհասկանա, որ միևնույն է, իրենք հանձնվելու են, եւ ավելի լավ է հիմա, քան այն ժամանակ, երբ Ուկրաինայի կեսն արդեն կորցրած լինեն։ Իսկ երբ Ուկրաինայի կեսը կորցնեն, դրանից տուժելու են նաեւ շատ ու շատ հայեր, քանի որ Ուկրաինայում էլ բազմաթիվ հայեր են բնակվում։ Ըստ ոչ պաշտոնական տվյալների, Ուկրաինայում բնակվում է 500,000-ից ավելի հայ, որոնց ուղիղ կեսը հանդիսանում են Ուկրաինայի քաղաքացի, իսկ որոշները ոչ, բայց երկար տարիներ բնակվել են այդտեղ։ Հիմնականում հայերը բնակվում են Կիևում, Օդեսայում եւ Դոնեցկի շրջանում։ Ու այո, 100,000-ավոր հայեր մնացին առանց տուն, մնացին առանց հայրենիք վերադառնալու հնարավորության, որովհետեւ հայրենիք վերադառնալու համար նախ պետք է հասնել օրինակ Լեհաստանի սահման եւ այդ սահմանից վերադառնալ Հայաստանի Հանրապետություն։ Շատերը նույնիսկ Հայաստան չեն ուզում վերադառնալ, քանի որ այստեղ եւս պատերազմական իրավիճակ է, ինչքան էլ որ խաղաղության մասին խոսք է գնում, միևնույն է։